Պարոն Քոչարյան, նախ արդեն 2-3 օր ընթանում է դատավարությունը, նախնական դատական նիստն է, ձեր տպավորությունը նիստից ընդհանուր առմամբ ինչպիսինն է, ինչ կարող եք ասել նախ։ Իսկ որպես այդպես չի սկսել տեխնիկական, հենց գործընթացների մեջ են։ Քննարկում են դատախազը, այս դռնից մտավ, այն դռնից մտավ, այսինքն փաստաբանական խումբը, Ռոբերտ Քոչարյանի հա պաշտպանական խումբը ինչ որ տեխնիկական խնդիրներ լուծում, բողոքարկումներ, միջնորդություններ են ներկայացնում ինքնաբացառկի, դա իրենց քայլերն են թող անեն։ Նիստը դեռ չի սկսվել, հիմնական պրոցեսները ոնց որ թե նիստերի դալիճից դուրս են գնում, հավաքված են ինչ որ մարդիկ, իրաճակիցները երրորդ չորրորդ օրն է փաստորեն զուգահեռ ինչ որ ներ ասած իմ համար մի քիչ անհասկանալի երևույթ է Ռոբերտ Քոչարյանի պարագայում, որովհետև հասկանում եմ, որ իրեն աճակիցները պետք է լինեն առաջին հերթին իր ընտանիքի անդամները, բայց այնտեղ մեկ տղան եմ Երևում, աճակիցներից մեկը, որ տեսանք, որ իրեն շատ լկտի էր պահել 5-րդ ալիքի պարզման սեփականատերը, որը շշանետում արեց դեպի մի մարդուղության, որը տարիներ շարունակ պայքարել է երկրում արդարություն հաստատելու համար, եւ կարծում եմ, որ պետք է նման պահվածք ունեցողները, որոնք ես վերագրում եմ որպես պրովոկացիոն գործընթացներ, պետք է պատասխան տան իրենց արածների համար, իսկ մնացած ուրեմն գործողությունները, որոնք հակառակ կողմում լինում են, դրանք մարդիկ են, դուժասների հարազատներն են, որոնք բնականաբար պետք է իրենց բողոքը արտահայտեն հենց Քոչարյան Ռոբերտի դատավարության ընթացքում։ Դատախազի դա Ֆարմանյանին ես տեսա, Գորքլոյանին տեսա, մարդիկ, որոնք երեխաներ են կորցրել եւ իրենք պարտավոր են այնտեղ լինեն եւ կլինեն շատ-շատերը, եթե այսպիսի բան լինի, հա, թատերականացված աջակցություն ապահովեն Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին աջակից չի եղել ոչ իր ընտրվելու ժամանակ, ոչ էլ իր պաշտոնավարման ընթացքում, ինքը ունեցել է միայն իր ընտանիքի եւ այն մարդկանց աջակցությունը, որոնք իրեն միջոցով կուտակել են հսկայական միջոցներ, եւ այսօր եթե չեն ընդունում, որ իրենք միլիարդատեր են, հայտարարում են, որ կարող է միլիոնատեր են։ Պարոն Քոչարյան, այսինքն ձեր խոսքից կարող ենք ասել, որ այս իրենց ակցիաները, որ անում են, կարող է հակառակ էֆեկտ ստեղծել ու ոչ մի էֆեկտ էլ չի ստեղծի։ Նկատի ունեմ Քոչարյանի դեմ ավելի մեծ զանգվածներ հայտնվում փողոցում։ Ես նույնիսկ չեմ էլ տեսնում, որ իր աջակիցները այնպեսի մի մեծ ծավալուն գործընթաց պետք է կարողանան իրականացնել, այսինքն այնտենց մեծ քանակի աջակիցներ ինչ որ քաղաքական գործընթացներ են ուղղորդում, որի դեմ հասարակությունը կնդրեզի, այդպեսի բան չկա, չի էլ կարող լինել, Ռոբերտ Քոչարյանը երբեք այդպեսի աջակցություն չի ունեցել, չի ունենալու, եւ ինքը պարզապես պետք է աջակցի դատաքննությանը, որպեսի մարտի 1-ի էջը հնարավոր լինի փակել, բացահայտելով ամեն ինչ։ Ես իր դրվագով ըստ էության ամեն ինչ ոնց որ թե բացահայտված է, որտեղ հիմա իրեն մեղադրանքը ներկայացված է իրեն որպես հանրապետության նախագահ իրականացրած կոնկրետ մեղադրանքի շրջանակում, բայց մարտի 1-ը հոմենակ Ռոբերտ Քոչարյանի մասնակցությունը չի, այնտեղ մեծ քանակությամբ պաշտոնյաներ կայացրել են ապօրինի որոշումներ, այդ ամբողջ պրոցեսի մեջ օգտագործվել են ամբողջ մեր իրավապահ համակարգը, կեղծիքներից սկսած գործընթացներ են ծավալել, որպեսզի ըստ էության ցույց տան այն դրա ինչի հակառակը, հա, տեղի է ունեցել։ Հիմա բնականաբար դատականությունը տալու է շատ հարցերի պատասխան, եւ այս դատականության ավարտին մենք կունենանք մեր երկրում կամ լիարժեք ազատագրված արդարադատության համակարգ, որտեղ այս համակարգը տարիներ շարունակ իշխանությունների կողմից բռնավարվել է, նրանց անդադ քաղաքական պատվեր է իջացվել, գործեր կոչկելու, ապօրինություններ անելու, հանցագործներին չնկատելու, հանցագործությունները չնկատելու։ Հիմա Հայաստանում այս փոփոխությունները բերել են եւ տալիս են հարցում ոչ միայն մարդու մեկի բացահայտման, այլ այդ ամբողջ համակարգի, որի մեջ թե դատավորաներն են, դատավորներն են, թե քննություն իրականացնող մարմիններն են, թե ոստիկանությունն է, թե բանակն է, նրանք առողջանալու, շատ արագ առողջանալու հնարավորություն են ձեռքբերում, եւ լավ կլինի Քոչարյան Ռոբերտ եւ իր համակիրները չխանգարեն այս գործընթացին, պարզապես ակտիվ մասնակցեն դատական պրոցեսին։ Հնարավոր համարում եք, որ երկու նախագահների երաշխավորագրի արդյունքում կալանքը փոփոխվի։ Գիտեմ, նախագահների երաշխավորագրերը ինչինա միտված։ Դա արդեն դատավորի տիրույթում է, թող դատավորը պատասխանի։